հասերը։ Ես չեմ հասկանում Հադրութիս, գյուղերից, քաղաքից տեղահանված մարդկանց հարցեր։ Ես հասկանում հայ ազգի հարցերը։ Եվ վերջիվերջո Հադրութի խփելով հայրենիքը վնասելով չեն վնասել մենակ Հադրութեսուն։ Ես ինչի համար եմ այսպես ասում ցանրանում սրավոտը, մեկ էլ ես տեսնում նույնիսկ պատգամավոր, նախարար, մեկ էլ ես տեսնում հարց ա տալիս։ Ձեր հարցերը ո՞նց ա լինել, ասում մեր հարցերը ո՞րն ա, ձերը ո՞րն ա, մերը ո՞րն ա, չեմ հասկանում, ես ազգի ինչ ձևի ա մտածում։ Էլ ուստի նորից ուշադրություն հրավիրեք, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը հասկանում եմ ես ոչ թե Մեղրին, Գորիսը, Ղափանը, Սիսիանը, այլ Հադրութը, եթե չվերականգնի, հայ ազգը պետք է իր ապագայի մասին մտածի, արդեն ոչ թե փախստականների մասին։ Մենք մեր հարցերը, այսպես ասած, թողում ենք ուրիշներին լուծելու, որևէ քայլ չենք անում, բայց դե պոլեմիկան բանավեճերի բրամանի ժամանակ շատ ենք լսում, էլ ասում ենք գործ ենք անում, դուք չեք տեսնում, չեմ հավատում, գործը որ անում են մի տեղով երևում ա։ Մեր հարցերը, ուրեմն Հադրութը հայությանը վերադարձնելն ա, մեզ ընդեղ վերադարձնելը, միջազգային ուժերի, խաղաղապահ ուժերի հսկողության տակ, ուզում ա տա լինի ռուսը, ուզում ա լինի անգլացին, ուզում ա նեգր լինի, բայց միայն մեր ապահովությունը ապահովեն։ Այնուհետև եթե այդ հարցերը միջև լուծելը մեր պահանջներից մեկը նաև մեր կարգավիճակի, փախստականի կարգավիճակի հարցն է, որը տարբեր ձևով փորձում են լողոզել, մեկ ասում ա բռնի տեղահանված, հարկադիր տեղահանված եւ այլն եւ այլն, մանը կամ Հայաստանի Հանրապետությունը պետք է հայտարարի, որ ասում ա ներքին տեղահանված, այդ դեպքում ստացվում է Հադրութը Հայաստանի մաս է, կամ Հայաստանի Հանրապետությունը թող հայտարարի, որ Հադրութը Հայաստանի մաս է, թեկուզ օկուպացված, մենք համաձայնվենք ներքին տեղահանվածի կարգավիճակին, կամ թող հայտարարի, որ Արցախը անկախ է, հետևապես մենք այստեղ գտնվում ենք, այլ պետությունից ենք տեղափոխվել, ընդ որում մեզ ինքնաթիռներով և գնացներով չեն բերել, մենք հրետակոծության, ինքնաթիռների ռմբակոծության, չգիտեմ, բայրակթարների բանի, ռազմական ուժի, ամենաբիրտ ուժի ազդեցությանք թողել ենք մեր տները։ Մեզանում այստեղ մարդ շատ կա, որ եթե իր հարազատ օջախում մի ժամից ավելի մնար, երևի ողջ չեր լինի։ Այսինքն այնպես չի, որ տնից դուրս ա եկել փախել, կամ ճամպորուկը վերցրել ա փախել, անմիջական ռազմական զինվորական կեղտոտ պատերազմական միջամտության արդյունքում ենք մենք տեղահանվել, հետևապես այդ ստատուսը պետք է տան, և կարծում եմ այդ ստատուսը տալու համար որևէ պրոբլեմ չկա, ասում ա օրենք չունենք, դուք ասում ա ձեր ազգակիցների մեջ եք և այլն, այսինքն ապօրինի կերպով կարելի է Հադրութի տարածքները տալ, բայց այս հսկա պետությունը կարողանում է ապօրինի առանց խորհրդարանների քվեարկության, առանց բանի մի մարդու ստորագրության կամ առանց ստորագրության տարածքներ են տալիս, բայց չեն կարողանում համայնքի փախստականի կարգավիճակ տալ, դժվար է, չգիտես ինչ է եւ այլն, բայց մի քանի անգամ ելույթներում անդրադարձել եմ, երբ իրենք հանդիպում են միջազգային կառույցների հետ, իրենք մեզ փախստական են անվանում, նույնը ասել եմ անցած բալին, Նիկոլ Փաշինյանը ՄԱԿ-ի հանձնակատարի վերջի ժամանակը ավարտը, որ գնում էր, նրա այդ հանդիպման ժամանակ, ափսոս, որ դուք Արցախի փախստականներին չեք կարողանում անմիջական օգնություն ցուցաբերեք, խոսքը ՄԱԿ-ի մասին է։ Նաև Արադ Միրզանը Ֆրանսիայի պարլամենտում հանդիպումների ժամանակ հայտարարել, որ մենք Արցախից փախստականներ ունենք, եթե դրսում կարողանում եք ներկայացնել, որ փախստականներ ունեք, ինչու ներսում չեք կարողանում օրենք ընդունել փախստականների մասին։ Մի կարևոր հարց կա, բնակարանների հարց, ուրեմն մեր փախստականների համայնքը բաժանել են մի քանի մասի, Վաչինը, Քաշաթաղը և Քարվաճարը, այստեղ բնակարաններ տրամադրելու համար իպոտեկային վարկեր են տալիս, Հադրութին և Շուշիին ասում են դուք անպայման պետք է վերադառնաք Արցախ, և Արցախի այլ շրջաններում մեծամասամբ Աստիարանի շրջանում և Ստեփանակերտում բնակարաններ են կառուցում, սա մեզ մոտ վատ հիշողություն, վատ բաներ ա արտացրում, վատ ասոցիացիաներ, այսինքն ուզում են
ընդեղ մեզ տեղավորելով մեզ մորացել էլ տան հադրութը, այսպիսի բան էլ առաջացնում էր մեզ, դրա համար շատ հաճախ մենք հայտարում ենք, որ Արցախում բնակարան չենք ուզում, մենք բնակարան ուզում ենք Հայաստանում, այստեղ համայնքով ապրենք և երբ որ պետք կլինի հադրութ վերադառնանք։ Եվ այս բնակարանաշինությունը, որ թվում է մարդասիրական կամ քաղաքացիական դեպ ուշադրությունից է, մեզ ուրիշ միտք է հուշում, հուշում է, որ քաղաքական առումով փորձում են հադրութեցիներին ու շուշեցիներին մոռացնել տալ իրենց ծննդավայրը, տեղավորելով այլ շրջաններ, փոխանակ պայքարեն մեր շրջանները վերադարձնեն և մեզ տանեն այնտեղ բնակվելու։ Ես ա մեր հարցերը, դե չորրորդ հարցում էր, պահա հարցերի մեջ չորրորդը, ինչպես ասել եմ մի քանի անգամ, ես ժամանակավոր կացության հարցերն ա, այս ուղղությամբ էլ խոսք են տվել, արդեն բոլոր ինստանցիաներով հստակ խոսք են տվել, որ պետք է փող տան, սկզբից ասել են հուլիսի 1-ից, հիմա ասում են օգոստոսի 1-ից հուլիսի ամսի համար կտան, բայց քայլերը դարձավորանում են, չի, ասում ա, դեռ նոր միջև հիմա չկա, պետք է էլեկտրոնային էջ բացեն, այսօր ամսի 15-ն ա, հուլիսը պրսնում ա, պետք է էլեկտրոնային էջ բացեն, մարդիկ ինձ գրանցեն, որ փոստանան, մեր ժողովրդի մի մասն էլ կոմպյուտերներից բանից այնքան լավ չի, գյուղական բնակչությունը չի տիրապետում, երբ պետք է հասցնեն այդքան մարդիկ բանան, մի խոսքով այստեղ էլ արդեն մեր մեջ չնայած 100% խոսք են տվել, վախերը առաջանում մեզ մոտ, այսքանը ու ասենք, սպայս բոլոր հարցերը նույն փաթեթով, նույն ձևով մենք Մհեր Գրիգորյանի գրասենյակին մի հաջորդ շաբաթ կներկայացնենք և կսպասենք նրանց պատասխաններին և քայլերին, ինչ են անում։